Դուք ինչ տեղեկություններ ունեք ականազրծող խմբերին, հաջողվել է ներս մտնել թե։ Խավարություն չունենք, իրանց ենք սպասում։ Երևի իրանց տանը այդքան չեն սպասում, ինչքան ենք իրանց։ Արդեն իսկ հայտնի է, որ Տավուշում 20 սյուն սահմանային տեղադրվել է, այդ առումով ինչ կարող եք ասել, բնակիչները այստեղ արդարացիորեն ցասման մեջ են, բողոքի ակցիաներ են իրականացնում, բայց փաստացի սահմանազատման և սահմանագծման գործընթացը շարունակվում է, մեկնարկած է։ Մենակ ստեղ չեք շարունակ, դե մենք ստեղ ոչ մի տեղ չեն գնում, խավարություն չունենք իրական։ Ասում եմ 20 սյուն պաշտոնապես։ Հիմա իրականում։ Հիմա ինչ կարող եք ասել, դուք ոտքի եք կանգնել, բայց միևնույն է, պայմանավորվածությունները կյանքի են կոչվում։ Հույս ունենք, որ կխափանվի էլի։ Իրանց հայրենիքը պահել, ինչ ասեմ։ Ամեն մարդ իր հայրենիքը։ Բոլորն ես միասին մի հատ էլի։ Կներեք, խոսալ չի լում էլի։ Այսքան ժամանակ բնակիչները ոտքի են կանգնել, օրուգիշեր գործընթաց, այսինքն ողջ այդ Տավուշում գործընթացը մեկնարկած է, 20 ասենք սահմանային սյուն է տեղադրվել։ Դե չգիտեմ ինչ պետք է, ինչ ասեմ։ Միայն հերույթ ենց բողոքի ակցիան էր, ինչ է կարծում, որ չի վերտքիներ ապսնամբի զինված ամսանգություն, որ չի անել ու իրապետության դեմ։ Տեսնում եք, իշխան կարում ենք անել անումը։ Իհարկ է, հա, իշխանությունները, թե պետությունը մերնա, բայց կար իշխանությունը մերը չլինի։ Դուք հավատում եք, որ այսպիսի զիջումներով հնարավոր է հասնել խաղաղության։ Ես այդ ազգին ճանաչելով Ադրբեջանի, այսինքն այդպես ասած թուրքերին, ես ոչ մի անգամ չեմ հավատում, որ նրանց հետ հնարավոր է խաղաղություն հաստատել։ Առավել ևս տենց ագրեսիվ նախագահ ունեցող ազգի կամ պետության հետ հնարավոր չի խաղաղություն հաստատել։ Այդքան է։